Քրիական ըստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նախապատրաստված նյութերով փաստական տեղեկություններ են ստացվել, որ Պաշտպանության նախարարության իրավասու պաշտոնատար Անձին իրենց պաշտոնեական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով Պաշտպանության նախարարության հաշվեկշռում գտնվող շուրջ 180 միլիոն դրամ շուկայական արժեքով Ստեփանավանի Սուրբ Նշան փողոցում տեղակայված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված գարքով քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց չփոխանցվող հողերի ցանկում ընդգրկված հատուկ նշանակություն ունեցող 6 հեկտարից ավելի մակերեսով նախքին զորամասի տարածքը 2008 թվականի մարտին 58 միլիոն դրամով ուղիղ վաճարքով ոտարել են Միքայլ Հակաճու, որից հետո անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի իրավասու պաշտոնատարանzinc վերօնշված հողամասի առու վաճարքի պայմանագրի հիման վրա 2008 թվականի ապրիլին հัดկացրել են հողամասի սեփականության իրավունքի վկայականը Եվ խախտելով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված կարգը, առանց համապատասխան հիմնավորումների հողամասի հատուկ նշանակության նպատակային նշանակությունը փոխել են բնակավայրերի, ինչի հետևանքով պետտանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 122 միլիոն դրամի վնաս։ Դեպքի արդիվ հոկտեմբերի 11-ին հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հոկտեմբերի 12-ի գիշերը ժամը 1:43-ին ոստիկանություն Զանգարած Անձը հայտնեց, որ հաղթանակ թղամասի ամառանոցային առաջին տարածքում դանակահարություն է։ Շտաբ դեպքի վայր ոստիկանության Մալաթիայի բաժնի օպերատիվ խումբը մկնեց նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության ու Մալաթիայի բաժնի պետերը, դատախազության եւ քնչական բաժնի ղեկավարներ։ Պարզվել է, որ հաղազանգից ռոպեներ առաջ վիճաբանության ու ծեսկրտուքի ժամանակ 46-ամյա տղամարդը դանակով հարվածել է իր հասակակցի գրծքավանդակին ըստ նախնական տվյալներից առաջին դեպքը չէ որ մեխանայի կայանման հարցի շուրջ հարևանների միջև ցակում է վեճ իսկ այս անգամ վեճին միջամտել էր հարևաններից մեկին յուր եկած բարեկամը որն էլ հենց դառնում է միջադեպի զո։ Բացատրական աշխատանքի արդյունքում դեպքից ժամեր անց դանակահարողը եկել է ոստիկանության Մալաթիայի բաժին ներգրացվել տարածքային նախակննական մարմին ու ձերբակալվել։ Ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղությամբ նշանակվել է դատաբժիշկական փորձ գնության դեպքի հանգամանքները պարզվում են Ոստիկանության Մարտունու բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ աշտոնիական լիազորությունների շարահախման վերաբերյալ տեղեկություններ ստացան, որոնց իրացրին Գեղարքունիքի մարզային վարչության գործընկերների հետ։ Ձերկբերված տվյալների համաձայն Երանոց Գյուղի բուժանբուլատորիայի բուժքույրներից մեկը Գյուղի բնակիչներից մի քանիսին տվել է COVID-19 համավարակի դեմ պատվաստվելու կեղծ հավաստագրեր, այնparagayum yerpaytanzing chen patvast Բուժքույրը Բերմանը յենթարկվել ոստիկանության Մարտունու բաժին ու խոստովանական բացատրություն տվել։ Օպերատիվ հետախուզական ու քրեադատավարական միջոցառումները շարունակվում են դեպքերի հանգամանքները բարձելու ուղությամբ։ Այս ամատեքստում ոստիկանության ամենօրյա պայքարը հետևողականորեն շարունակվում է։ Սեպտեմբերի 26-ին ոստիկանությունն էր զանգահարել մի երիտասարդ եւ հայտնել, որ Վերջին ամիսների ընթացքում Ֆանարջյան փողոցում գտնվող իրեն պատկանող տնից գողություն է եղել։ Դեպքի վայրে մեկնել ոստիկանության Խանաքեր Զեյթունի բաժնի օպերատիվ խումբը բարձվել է, որ տեխնիկական միջոցի գործադրմամբ բացել են ճաղավանդակը եւ գողացել Ջերուզմյան համակարքի 5 մարդկոց սպասքուածորներ։ Նույն օրը հարուցված քրեական գործ եւ ոստիկաններն անցան գործը։ Բաժնի քրեական հետախուզների ձեռնարկած օպերատիվ մի տվեցին արդեն հաջորդ օրը համագործակցելով Հայանկայան ոստիկանների ու անչափահտների գործերով եւ ընտանեկան բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների հետ նրանք Բերման Ենթարկեցին Խանաքերի բնակիչ 18-ը վերջերս բոլորած մի երիտասարդի նույն գողությանը մասնակցելու կասկածանքով բաժին ներգրացվեցին նաեւ 11-12 տարեկան 3 տղաներ 2-ը Խանաքերի բնակիչ 6-րդ դասարանի աշակերտ իսկ 3-ը նույնիսկ չի սովորում քնչական բաժնում նրանք տվել են խոստովանական բացատրություններ ծեռն Քվաց միջոցառումներով գողոնը mass-ան փայտնա բերվել է։ Բնակարանային գողության հանգամանքները բարձվում են։ Հոստիկանության Երևան քաղաքի վարչության դեմ պայքարի բաժանմունքի ցարայողները ստացած օպերատիվ տվյալներն իրացրին Մալաթիայի բաժնի քրիական հետախույզների հետ համատեղ։ Օգոստոսի 8-ին 2:00-ի ժամը 8-ին թմրամիջոց սպահելու և օգտագործելու կասկածանքով նրանց ծիզերնակաբերթի ղճուուց բերման ենթարկեցին Մայրաքաղաքի Շերամի փողոցի և Արագածոտնի մարզի Սասունիք գյուղի բնակիչներ 27 և 32 տարեկան տղամարդկանց։ Վերջնից մոտ հայտնաբերվեց 4 գրամից ավելի, իսկ Երև вели мари хуанային ու մամ զանգված ըստ նրանց հայտնաբերված թմրամիջոցն իրենցն է նշանակվել է փորձակնություն հանգամանքները բարձվում են Օտայքի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Արձանե գյուղի 29-ամյա մի բնակիչ իր վագոն տնակում թմրամիջոց է պատրաստում, ապում եւ օգտագործում։ Հոկտեմբերի 6-ին զննությամբ նշված վագոն տնակի յուրացենյակից հայտնաբերվեցին 4 փաթեթ դեղնականաչավուն մարիհուանայ նման ող զանգվածներ եւ ընդհանուր 800 գրամից ավելի նույն բուսական զանգվածով լի մետաղյա ու ապակյա տարաներ։ Ըստան տիրոջ հայտնաբերածը պատկանում է Իրան Ամրան ներքաղել Աբովյան քաղաքում վայրաչ կանեփի թփերից եւ իր օգտագործման համար։ Նշանակվել է դատակիմիական փորձակնություն, հանգամանքները པարզում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Նաիրիի բաժնի կողմից որպես անհետ կորած վառոնվում է 66-ամյա Նաիրա Խուդավերդյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում են դիմել ոստիկանության մոտակա կամ Նաիրիի բաժին կամ զանգահարել 102 հերախոսահամարով։ Բարեկայ ցառայության Երևանի գendի ոստիկանները շարունակում են հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ամենօրյա միջոցառումները։ Հոկտեմբերի 4-ից 11-ը իրականացված ցառայության արդյունքում բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 882 խախտում։ Պահպանող հատուկ տարածք տեղափոխելով 184 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա varu 91 առանց վարորդական վկայականի 139-ը, 103-ը սպորտային միջոց շահագործվել հաշվարման համարանիշերը սահմանված տեղում չփակծված վեցը առանց համարանիշերի 9 ժամ կետանց ժամանակավոր համարանիշերով 1-ը փոխարինված համարանիշերով 233-ը առանց ապա պայմանագրի Բացի այդ, բարեկները տարբեր հանցագործություններ կատարելու կասկածանքով ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային ստորաբաժանումներ բերման են ընթարկել 34 անձի եւ հայտնաբերել են երկու ետախուզվողի։ Հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները կրում են ամենօրյա բնույթ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության այդ տվվում հատուկ նշանակության ստորաբաժանումում կրծեր խմբի թափուր պաշտոններում ծառայության անցնելու համար հրավիրվում են Հայաստանի Հանրապետության 18-ից 35 տարեկան հարական սերիային քաղաքացիները, ովքեր անցել են Պարտադիր զինվորական ծառայություն, ունեն առնվազն միջնակարգ կրթություն, իրենց անձնական հատկանիշներով առողջական վիճակով եւ ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Ցանկացողները կարող են դիմել Հայաստանի Հանրապետության Ոստիկանության Երևան քաղաքի վարչության կադրերի եւ անձնակազմի Տարբող աշխատանքների բաժին։ Քաղաք Երևան, Խանջան 51, հեռախոս 010-596991, 010-596220, 010-596286, 011-561414։ Յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ից միջև 17-ը։